Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Ողջույն։ Շանթի եթերում Հայաստանյան X-Factor-ի օրագիրն է, առջևում 5-րդ մրցութային համերգն է, հնչելու են վերջին տասնամյակի հիթեր։ Պատրաստում ենք Խուանեսի 2004 տարվա երգը, որը կոչվում է Լա Կամիսա Նեգրա, իսպաներեն, ուրեմն հերթական երգ կոտրված սիրո մասին, բայց նրանք հայալեզու կոտրված սիրո մասին երկերը լացակումաց են, իսկ այս կոտրված սիրո մասին երկը մաժորի մեջ է։ Եվ այդ պատճառով ինձ շատ դուր է գալի, դրա համար ընտրեցինք այդ երկը, համել շատ սազում է մեր Գագիկին, չնայած նա չունի դեռ կոտրված սեր, փառք Աստծո, և ես հույս ունեմ, որ նա երբեք չի հագնի սև վերնաշապիկ, և սև վերնաշապիկի տակ չենք ունենա դիակ, ինչպես այդ երգում է, իսկ այնա։ Սենքո չկա, տենգո, իրանք սե չունեն, տենգո Լա Կամիսա, լրիվ տերը տենգո է, կեսը սենգո ես ասում։ Իսպանանի հետ կապված արտասանական խնդիրներ կան, թե այդ բարերը, տարերը կուղենք, աշխատնենք, նորմալ ամեն ինչ, կարծիքով մեծ խնդիր չի դա։ Աշխատեցի ընտրել 3 էլի շատ տարբեր երգեր, բայց այդ տարբեր երգերից այնպես ստացվեց, որ երկու կատարումները իմ երգացանկից են, թե Նարեկ Վարդանյանի երգը, որը կատարելու է այս ամենին, և թե Հայկ Հունանյանինը, Հայկը կատարելու է Հանինո երգը ազգագրական ոգով, քանի որ շեշտել էի, որ նա սասունցի է, այդ արյունը նրա մեջ երում է։ Վերջում է Հանին, որ անում ես է, պիրի խոտը զգուշարա, որովհետև նայ մելիզ մի տեղ, ասեց մի այսենց ձայն ամտնում, աշխատի հետ չանես, կամ կոկորդ հետ ունի խնդիր, և ամեն անգամ այդ խնդիրը մեզ խանգարում է, այս անգամ եվս նա մի փոքրինչ հիվանդ է, էլի, օշականում մրսել է, օշական գնալուց ես եմ մեղա օրավտոյի մեջ ասցի, որ օդափոխի չմիացնի, և նա մի փոքր կարծես թե սկսել է հազալ։ Ես արդեն 4 օրա ջերմություն, հազ, գրիպ, ձայնս 3 վաբշը չկար, այսօր մի քիչ զանգեցի եկավ։ Ես վստահ եմ, որ դա մեզ չի խանգարելու, որովհետև ևս 2 համերգ նա հիվանդ էր, բայց նա կարողացավ կատարել և կարողացավ թաքցնել այդ ամեն ինչը բեմում։ Պարի, որ երգի մեջ մտնես, լուրջ, հենց որ երգում էլ ես, հենց շարժում արա։ Thank you.
So, love, here you go, kiss. This hammer game, I'm hammer, I'm in a space was named Arma, or yes, Asga Grakan and Katarelu, I'm in a serially kiddies maker. This thing, Petka or Turga, and this at this. As much do inch parrots here? Inch? Chess canal, Gisher. Inch canals canal. Երբ ես արթնացել։ Հա։ 10 մոտավորապես 11 ժամ քնել ես, որ պարեր կարթնանայր։ Դե հիմա Գյումրվա ու Լորվա պարը մի հատ ցույց տուր տեսնենք։ Ընտրել ենք 2009 թվականի Եվրատեսիլի հաղթող երգը Ալեքսանդր Ռիբակ Fairy Tale։ Երբ որ էի սկզբանը այնքան էլ ինձ դուր չէր գալիս, բայց դուր էր գալիս մնացած բոլորին։ Բոլորը Հոսելիս, վայ այդ երկը պտի երկես, այդ երկը, ու արդեն սկզբում ուղակի համակերվել է, իսկ հիմա նույնիսկ արդեն երկը դուրս է, դուրս կալիս է։ Դրամատրությունով երկի ավելի, այդ հեքիաթի մեջ պատկացել, որտեղ դու իրական հեքիաթի մեջ ես, X ֆակտորում։ Ինչի ես մերևը չի երկեցի։ Վահ է, ինչ անեմ։ Ինչ նա կեզ արտնացնում ես կյանքում, երբ որ քունըդ շատ է տանում։ Հաճախոսություն չի լինելու, այդ միանշանակ մի սպասի։ Չոտև չես արտնանում, եսը չեմ ուտ։ Իմանայի կնաց ես լինելու, կես սկզբում գոնեքը երկացնել, որ եսը կնաց հիմա չլինեմ։ Նա չարտնացավ այսօր, բայց երկը նրա համար է իսկապես, շատ ճիշտ ընտրություն է եղել, որտև երկը թե սազում է նրա ձայնին, թե նրա պարզ կերպարին, նրա անկեղծ ժպիտին և լինելու է շատ գեղեցիկ պարային համար։ Նա երբ որ երգում ես, կոմոտ մի հատ դիկցիայի տեսակ կա, որ սենց շատ պրավիլն է, դա ավելի շատ գալիս է քո ռուսական ոնց որ ակցենտի պատճառը, ու քամիները քեզ նորից կվորոնեն, այսինքն շեշտեր, խնդրում եմ արի աշխատենք, չանենք, ավելի ու քամիները քեզ նորից կվորոնեն, լիգատո պայի, որովհետև ինքը սյոտքի լիրիչնի երգած։ Նարեկը Վարդանյան կատարելու է իմ երգացանքից ինձ համար և հանդիսատեսի համար, որը որ սիրում է ինձ, հարգում է ինձ և այս կանտարների ընթացքում իմ կողքին են նրանց սիրելի քամիներ երգը։ Սուրեն Կնյազյանի ստեղծագործությունը, որ ես կատարել եմ 9 տարի առաջ,
երկու տարբերակար երկերի, բայց որոշեցինք էս, որովհետև ավելի ինչ-որ ինձ մոտ ավելի մոտ է ինձ էս երկը, ավելի լավ եմ զգում։ Ես կփնտրեմ անվերջ երուներում երկնի։ Դուս ինչ էլ անում ես, հիշի, որ ինքը պոչերը պահես սիրա։ Թող այդ դինամիկան լինի ներսից ավելի շատ, այդ ներվը, ոչ թե շեշտերով խոսքը կտրելով, որտեվ սիրուն չի։ Այդ նոտան անցումը շատ կարևոր է, դու երբ որ սուպտոն ես երգում փափուկ, դու մտածում ես կվերցնեմ թե չէ, բայց դու ունես այդ նոտան, որովհետև դու բանի ժամանակ, երբ որ գնում ա դեպի կուլմինացիա, այդ կասեմ, ինքը բավականին վերևի նոտա ես դու վերցնում։ Ձեմ աշխատի պայթես այնքան, մինչև նոր վերջի ֆրազայի ժամանակ դու սկսի հանգչել, կամաց-կամաց հանգչել, շուտ մի հանգիր, ուժերդ պահի, որ ամենավերջի պրիպևը ամենամոշնին երգես։ Առաջ, որ ասում էի, ուզում եմ անցնեմ, որ հնարավորություն լինի ուղղակի բարձրանալ նորից բեմ, հիմա մեր թիմը տրամադրվել է մի քիչ ուրիշ ձև, մենք ամեկ-մեկս մեր կողմից ուզում ենք անենք այն ամեն ինչը, ինչ որ կարող ենք, որ հաղթի հենց մեր թիմը, ոչ թե ինչ որ մեկը կամ հենց հաղթի մեր պրոդյուսերը։ Որ պահին ես նկատում եմ, որ նրանք հանկարծակի փորձում են թուլանալ կամ հանձնվել, ես չեմ թույլ տա և կստափեցնեմ միանգամից, թե իմ խորհրդով, թե միգուցե բարի խորհրդով կամ միգուցե շատ խիստ խորհրդով կամ պահանջով, այնպես որ հանձնվել չկա։ Եկել են, պետք է մինչև վերջ համբերեն, պետք է մինչև վերջ մնան, պետք է մինչև վերջ քաղեն այն ամեն ինչ, ինչ որ ես նրանց տալիս եմ, իսկ քանի որ ես ինքս չեմ հանձնվում լինելով այդքան զբաղված եւ նախագծում եւ նախագծից դուրս, չեմ կարծում։ Եվ ընդհանրապես ուսուցիչները շատ սիրում են կատարող ուսանողների, իմ ուսանողներս կատարող են։ Հաջորդ օրագրում կարող եք հետևել Գարիկի և Էմիի թիմերի փորձերին, իսկ մինչ այդ մասնակիցները ներկա կգտնվեն Սիբիլի ձայնասկավառակի շնորհանդեսին։ Ինձ էլ է շատ հաճելի, որ ասեմ բոլորդ հրաշքեք, մեկը մի երգա լավ երգում, մեկը մյուս երգա լավ երգում, մեկը մի ժանրում է շատ հզոր, մյուսը մյուս ժանրում է հզոր։ Դրա համար ես երկարվեստում բոլորի կողմնակիցն եմ։ Որ մենք այսօր այստեղ ծեփվեցինք, շատ քիչ մարդկանց ավարտիչին, ավելի այսպեսի ջերմ միջավայրում է, ամեն ինչի շատ շնորհակալ ենք եւ կողային։ Ամենակարևորը դա մեր այնպես երկշու մասին է խոսքում, որը շատ հազգանալի դրոս է։ Շնորհակալ հաստորեն Գագիկներն են մեկ դոս։ Գագիկը միշտ էլ խոսած է բաժանում։ Չէ, բայց բացի դա ուզում եմ անպայման նշել, որ կարևոր էր կարծում եմ մեր այստեղ լինելը, որովհետև եթե հենց ինքը Սիբիլը կարողացավ ժամանակ գտնել մեզ համար ու ներկա լինել համերգին, ապա մեր աջակցությունը իրեն կարծում եմ ևս ճերմացրեց։